Նաև ազգային ժողովի առաջին անդրանիկ նիստին ամենայն հայոց կաթողիկոսը չկար եւ որևէ հոգեվորական չկար։ Սա ինչ է նշանակում, ինչու ազգային ժողովի առաջին նիստը առանց օրհնության սկսվեց։ Եվ ինչ հետևանքներ դա կարող է ունենալ։ Տեսեք, երբ որ ուզում ես ոչնչացնել մի ազգ, իրեն պետք է անասնացնել։ Անասնացումը սկսում է մի քանի փուլերից, երբ որ մարդուն զրկում են կամ փորձում են մարդուն ներկայացնել իր հավատքը, իր ամենամեծ սրբությունները որպես օրինակ խանգարող հանգամանք կամ որպես մի հանգամանք, որը կասկածի տակ է դրվում։ Սա ընդհանուր առմամբ գիտեք, հանրության անասնացման գործընթացի տրամաբանության մեջ է, երբ որ նույն կաթողիկոսինը համաձայն առաջին օրվանից, ավանդույթի, որը կար, որը եթե չեմ սխալվում նույնիսկ իրավական նորմերով էլ ամրագրված, զրկում են խոսքից։ Չնայած գիտեք, մի բան ասեմ, սա իմ անձնական կարծիքն է, միգուցե գիտեք, բոլոր քայլերը Աստծո կամոք են, չէ՞։ Միգուցե Աստված չի ցանկացել, որ այս ապալեգիտիմ պարլամենտը օրհնի կաթողիկոսը։ Իսկ ինչ կարծիք ունեք, նոր ազգային ժողովը երկար կյանք կունենա։ Ես չեմ մտածում այս ապալեգիտիմ ազգային ժողովը երկար թե կարճ կյանք կունենա։ Ես մտածում եմ Հայաստանի Հանրապետությանը որքան է մնացել այս աբսուրդի մեջ ապրել, որովհետև սա ուղղակի վտանգում է Հայաստանի Հանրապետության գոյությանը, ընդ որում այդ վտանգները ներկայացվում են որպես ձեռքբերումներ, հասկանում եք, սա աբսուրդ է։ Այն գործոնները, որոնք վտանգում են Հայաստանի Հանրապետության գոյությանը, իրենք ներկայացվում են իշխանության կողմից որպես դրական գործոն, սա չգիտեմ, ուղղակի չի տեղավորվում մարդու գլխի մեջ։ Եվ ըստ երևույթի սա այս ամենը արվում են միայն նրա համար, որ հաճոյանալ այն պետություններին, որոնք երաշխավոր են այս, ինչպես իրենք են կարծում, երաշխավորներից են այս իշխանության գոյությանը, մասնավորապես չգիտեմ Թուրքիա, Ադրբեջան, հիմա Եվրամիությունն է մոտեցել քաղբանտարկյալների մասով միջոցառումը։ Ուր է Եվրամիության դեսպաններից գոնե մեկը կա, ճղմեք ձեզ մեջտեղից, ուր է կարա, մեկը կա իրանցից։ Ուր են մարդու իրավունքների են հազարավոր հկները, որոնք եվրոպական ամերիկյան փողերը լափելով տասնամյակներ ժողովրդի միսը ծամեցին, ուր են իրանք, ուր են այդ բոլոր, ասենց փայլուն աչքերով չակերտներում հեղափոխականները, որոնք մարդու իրավունքների համար իբր դուս էին եկել 2018-ին, ուր են իրենք բոլորը։ Ուր են, թե բանը չի, չէ, ռազնարյատք են Բաքվից, Անկարայից, Բրյուսելից կամ Վաշինգտոնից, որ դուրս գաք, ուր են։ Գիտեք, ամեն ինչ այնքան ակնհայտ է, որ նույնիսկ վիճել կամ վիճաբանել այս պահով հնարավոր չի։ Եվ վերջացնելով իմ խոսքը, երեք ոչ լեգիտիմ պարլամենտում մի քննարկում էր գնում, իշխանության ներկայացուցիչները իրար հերթ չտալով վազելով դուրս են գալի, Հայաստանում չկա քաղբանտարկյալ, Հայաստանում չկա քաղբանտարկյալ, ասում է նրա համար, ասում է, որ մեղադրականներում չկա քաղաքական նպատակներով մեղադրական եզրակացություններ։ Էլի բերեմ օրինակը, այն իրավիճակի, որը ծավալվում է Գագիկ Ծառուկյանի շուրջ։ Ուրեմն կարող է դուք մոռացել եք, բայց դուք ընտրություններից առաջ արդեն խոստացել եք քաղաքական հայացքների համար Գագիկ Ծառուկյանին ենթարկել, չգիտեմ, հալածանքների։ Դուք խոստացել եք դա։